Հարգելի գործընկերներ, ելույթս ուզում եմ սկսել պաշտոնական հաղորդագրությունից, ցավում եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները լքում են դահլիճը, կարծում եմ իրենց համար հետաքրքիր կլիներ. Ոստիկանության, կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով փաստական տեղեկություններ են ստացվել, որ պաշտպանության նախարարության իրավասու պաշտոնատար անձինք իրենց պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով ԲՆ հաշվեկշռում գտնվող շուրջ 180 միլիոն դրամ շուկայական արժեքով Ստեփանավանի Սուրբ Նշան փողոցում տեղակայված ՀՀ հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված կարգով քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված հատուկ նշանակության 6 հեկտարից ավելի մակերեսով նախկին զորամասի տարածքը 2008 թվականի մարտին 58 միլիոն դրամով ուղիղ վաճառքով օտարել են քաղաքացու։ Այս հողամասի համար տվել է սեփականության իրավունքի վկայական 2008 թվականին եւ համայնքին պատճառվել է 122 միլիոն դրամի վնաս։ Մեկ այլ հաղորդագրություն, որը կարդացի քիչ առաջ։ Նույն ոստիկանության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ՊՆ իրավասու պաշտոնատար անձինք պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով ՊՆ հաշվեկշռում գտնվող 15 և 11 միլիոն դրամ շուկայական արժեքով Արատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղու ՀՀ հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված կարգով քաղաքացիներին և իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված նախկին զորամասի տարածքը 2009 թվականի հունվարին 4,2,500,000 դրամով ուղիղ վաճառքով օտարել են ՊՆ իրավասու պաշտոնատար անձանց հետ փոխկապակցված անձանց և համայնքին պատճառվել է 19,500,000 դրամի վնաս։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Հիմա այստեղ նստած մարդիկ, պարոն Վարդևանյան, քանի որ դուք ընդեղ եք, դիմելու եմ ձեզ, ձեր ընկերները, գործընկերները, դուք նույնպես, մեզ ասում եք, Դավաճան, կապիտուլյանտ, հողերը ծախել են, սահմանները չեն պաշտպանել, Արցախի պետականությունը կորստի են մատնել, պատերազմ, զոհեր, պարտքապետություն, թրքացում եւ այլ եւ այլ։ Թրքացման մասին մի հատ կարճ բան ասեմ, դա Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք էր Հայաստանում տեղի ունեցել ադրբեջանական ֆիլմերի փառատոն։ Այդ ուղղակի ձեզ հիշեք, կարաք հետաքրքրվեք, մենք դրա հետ կապ չունենք։ Այս ամենը դուք ասում եք մեզ։ Այս ընթացքում ձեր խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության նախարարի առաջին տեղակալ և գլխավոր շտաբի պետ։ Խորհուրդ կտամ ձեզ բոլորիդ, քանի որ դուք ներողություն, իրերը սովորեք անվանել իրենց անուններով։ Պաշտպանության նախկին նախարարին հարցնեք, այդ ոնց է լինում, որ զորամասեր են օտարվում այն դեպքում, երբ Հայաստանը գտնվում է պատերազմական իրավիճակում, թշնամին պատրաստվում է պատերազմի, թշնամին պատրաստվում է իր հարցերը լուծելու ռազմական ճանապարհով, մենք վաճառում ենք։ Մենք վաճառում ենք, Տոնոյան Դավիթին էլ կանդրադառնա։ Դերից մի արձագանքեք, ավարտեք դիտքը։ Մենք դուք եւ ընդհանրապես իրավասու անձինք վաճառում են զորամասեր, չգիտես այդ փողը ուր է գնում, իսկ դուք դեռ համացակվում մեզ ասել էսեք, ենեք, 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 այդ պատմության կերտողները ձեր խմբակցությունում նստած մարդիկ են։ Հաջորդ ելույթի համար Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։